Կարճադոշի հրաշքի ականատես նվկաները հին լորեցիներն էին, որոնք սակայն Պարսից խանի կողմից 1795 թվականին տարհանվեցին Պարսկաստան։ 1800-ական թվականներին Տաշիի տարածաշրջանի Լեռնահովիտ գյուղում վերաբնակեցված մշեցիներն ու արաշկերտցիները գյուղի եզրի Կարճադոշի բլրի վրա փորված մի ճգնարան ու քրիստոնեական հինավուրց գերեզման տեսան, որի վրա Սուրբ լույսեր իջնում։ Ուխտի եկողները ականատես էին լինում երկնային հրաշքի, որը ուժ էր տալիս ուխտավոր հավատացյալներին։ Բլրի ճգնարանը և գերեզմանը Ստեփանոս նախավկային Սրբի ոգին այսօր էլ այստեղ է, որը ճշմարիտ հավատացյալների համար 1.5 հազարամյակից ավել շառնակում է հրաշքներ գործել։ Սարգիս Կարապետյանը լավ է հիշում, թե ինչպես են գյուղի մեծահասակները հարգանքով վերաբերվում աղոթատեղին, գաղտնի, բայց մեծագույն հավատով, որը հատուկ է յուրաքանչյուր տաշիրցու։ Կարճադոշի տոնախմբությունը Կարապետյան ընտանիքի նախաձեռնությամբ տասնյակ տարիներ համախմբում է տաշիրցիներին և հավատացյալ հայությանը։ Մի անգամ ես այդ կողմն էի քնում, մի պարավքին ընդեղից էր գալիս, ասի մորա քույր, այդ հաճախակի տեսնում եմ, դու բարձրանում ես Կարճադոշ, ինչ է որտա, ասա Բալա ջան, ուխտը, ստեղ եղել է ճգնավոր, ով է եղել, անունը կարող ես ասալ, ասել, թե Ստեփանոս նախավգան, ասի ինքն է եղել, ասում է, ես էլ չգիտեմ, բայց ես էլ իմ մայրիկից եմ լսել, որ նրա մասունքները թաղված են ստեղ։ 1995 թվականից նշվում է ուխտի օր, իսկ Լեռնահովիտ գյուղում Կարապետյանների գերդաստանի նախաձեռնությամբ և Կարեն Կարապետյանի որդու Վահե Կարապետյանի բարերարությամբ 2008 թվականին կառուցվեց գյուղի Կարճադոշ կոչվող բլրի վրա վաղուց ուխտատեղի դարձած Սուրբ Սարգիս եկեղեցին, որտեղ ամեն տարի այսօրը գալիս են ուխտանելու ու երազանքների իրականացում խնդրելու։ Սարգիս Կարապետյանը հիշում է նաև, թե ինչպես թոռը Վահե Կարապետյանը պատմեց իր նպատակի մասին։ Հետո Վահե գնացել էր վիապարի մոտ, ասել էր, որ երիտասարդ մտքովը դանցել է ցանկություն, դո գնա կառուցի, աստված կների, որտեղ էլ որ կառուցես։ Եկավ, դե պապիկ ջան, ամեն ինչ բարի հաջողը, անցնում եմ գործի, ասի հա բալես, դավայ, ու կառուցես։ Հիմա առաջի հերթին իր տային Սամվել են տրել անունը, մի 6-7 ամսական էր բանարիսի, մգրտեցինք, առաջի մգրտությունը ինք այս եկեղեցում ստացավ։ Արադ Հայրապետյան այս մատուրն իր ձեռքերով է սարքել, քարը քարին դնելով, սրբից ուժ խնդրելով, աղոթք բարձրացնելով հանուն այն նպատակի, որն ուխտել էր։ Վերջինս ասում է, որ 1 տարի պահանջվեց մատուրը կանգնեցնելու համար, հետո ավելացնում, դժվար էր, բայց նպատակն էր գլխավորը։ Ծիածանը հաշտության նշան է Աստծո և մարդկության միջև, ասում է Արարատ պապը, Սուրբն անձամբ է վարպետին ծիածանի տեսքով նշան տվել, խոստովանեց, ամեն անգամ սասուրով, բայց հիացմունքով է հիշում։ Իսկալայեմ կաբե, բան, ելելեմ վրեն, մեկ էլ աչքը սարավ եմ պեմի վրա, տեսել եք, թե պեմ կա մեջը, այդ պեմի վրա, ին կողմի վրա ես, մի մարդը կայնադա, սենց ես տերդերի շորերը հակիմ, կայնադա նայում այնց, ես էլ իրան եմ նայում, նայացի, նայացի, ասի հլա, հլա տերնից նայեմ, սենց արեց դեռնից նայեցի, որ դեռնից նայեցի, բայց ոչ ինք խոսեց, ոչ էլ ես, ոնց որ ես չշմադնման, էլի անույս, դենց բան, ես իրա պարանջա են ասում ես տերդերի շորին, էլի հակի, ասենց բրնեց ես աչ ձերկով, սենց ես սերը, ու սենց բերեց այս կանտեղը ծացկեց, ու մի երկու շակ գնաց, եկավ բեմի ես աջ կողմը, որոր գերեզմանը, էտեղ գերեզման կա էլի, եկավ էտեղ ու կորավ։ Ամեն տարի հունիսի 17-ին Տաշիի տարածաշրջանի բնակիչները Հայաստանի տարբեր անկյուններում ապրող հայությունը մեծ ու մանուկ ուխտի են գալիս խնդրում սրբին պահպանել և օրհնում աղոթատեղին, և այն ընտանիքին, ում շնորհիվ Կարճադոշում ամեն տարի իսկական տոնախմբություն է լինում։ Կարապետյանների ընտանիքի նախաձեռնությամբ մատուցվում է Սուրբ Մատաղ, տաշիցիներն էլ մեկը մյուսին մաղթում են ընդունելի լինի։ Յուրաքանչյուր տարի հենց հունիսի 17-ին այստեղ հավաքվում են թե Տաշիի ազգաբնակչության
te ai bolor tașirținer ofker Rusastan numen Arda Samun în cioșteren, iura canciuș, hatka pe Lernoveți, ai scăzi juhați, arachiliseți, ești partne hamarvum, vorbim se aidora, am paiman gairen sur, șaden sirumiren sârpin, șaden harcum, șaden havadum. Եվ դա կարծես թե իր հիմքերը ունի, որտեղ սա մեկն է այն տեղերից, սրբավայրերից, որտեղ իրոք թաղված է 4-րդ դարում այստեղ ապրած եւ իր մականացում տնկած Քրիստոսի աշակերտների հետնորդ Սուրբ Ստեփանոս նախավգան։ Եկերին կոս ասում խնդրինք մեր երեխոն ծառողջություն, հաջողություն բոլորինս ինքս մկուլը։ Մեր կարճադոշն արեք եղերը փոքր Հետո Կարապետյան էր սարկեցին են մեզ, հետո նորից սա սարկին մեր գյուղի հարկու պադիմնին չնայած լրիվ ամբողջ Հայաստանի լավնին իրենք։ Բոլոր ժողովուրդը իրենց իղձերն ու բաղձանքը թող կատարեն Աստծո կողմից, Աստված նրանց պահապան։ Երկու պարը լարախաղացների խաղն ու տիրող տոնական տրամադրությունը Կարճադորշի օրվա հիմնական բաղկացուցիչ մասն են։ Անկեղծահոտքները, Սուրբ Ուղտը, տաշիրցիների միասնությունը, բարերարների օրհնությունն անմար կրակն է ամփոփում, որն էլ իր հերթին սրբին խնդրում է օրհնված պահել տաշիրցու սրբատեղին։ Հենց այսպես տաշիրցիներն իրենց աղոթքներն են բարձրացնում ու սրբին խնդրում, որպիսի պահապան լինի իրենց։ Անհետ Կարապետյան, Արմեն Շահբազյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։